Տիկին Ծառուկյան, լավատեսորեն եք տրամադրված կալանքի միջնորդության հետ կապված, որ դատավորը այս անգամ կփոխի կալանքը կամ կվերացնի եւ որքանով եք հիմնավոր համարում դատարանի որոշումը։ Բնականաբար հիմնավոր չեմ կարա համարեմ, լավատեսությամբ լցված չէի, որովհետև ես տեսել եմ, որ դեռ 3 վկաներ անընդհատ, հատկապես նախկինում տուժողը, ինչ-որ հիվանդ եմ, ինչ-որ չեմ գալի, այսօր լավ չի, սենց ինչ-որ իրավիճակների մեջ եմ վկաներ։ Կարամ միտում տեսնեմ, Հայաստանի Հանրապետությունում կալանքը դարել է սրբություն։ Ես տարբեր գործերով, հատկապես սպանությունների գործով նույն բանն եմ լսում եւ քաղաքական գործերով եմ լսում, որ դեռ կա ապացույցներ հետազոտելու, դեռ անելիք ունենք, դեռ դուք եք ապացույցներ ներկայացնելու, ժողովուրդ եկեք սևը սպիտակով մի հատ բան արձանագրենք, վերջացնենք։ Այս ձեր ձևական դատավարությունները մի արեք։ Մի արեք։ Բարձրագույն դատական խորհրդին առաջարկում եմ, մի արեք այս դատավարությունները, այս կալանքների երկարացման, մեկը բոլորը միաձայն դատավորներով նույն բանն են ասում։ Ինչ են ասում։ Դեռ ունենք ապացույցներ, հասկացանք, այդ որ ունեք ապացույցներ, վկաներ ունեք, դրանք արձանագրվել է, չէ՞, նախաքննության ժամանակ։ Կա հակասություն։ Թող ձեր դատախազները բարձրաձայնեն այդ հակասությունը, հարցան ասեն ինչ էս տարբերվող ցուցմունք եկե դատարանում տալիս։ Վկանել ասի այս մեղադրյալը զանգել է ինձ, ասել է սենց ցուցմունք գամ տամ։ Էս ինչ եք սարքում։ Ես ուղղակի ուզում հասկանամ ինչ եք սարքում։ Հիմա մեր անելիքները, ակնկալիքները կողք ենք դնում, իլյուզիաներով վաղուց պաշտպանական կողմը, հատկապես 18 թվականից հետո չի ապրում։ Ինչ եք հիմա անելու։ Ուրեմն բացի այն, որ եվրոպական դատարան անդադ գանգատ է գնում, որևէ կերպ սա որևէ մեկին չի կաշկանդում։ Բայց քանի որ արդեն մեկ այլ գործով, մեկ այլ մեղադրյալի գործով հասել եմ նրան, որ հակակոռուպցիոն դատարանը, հակակոռուպցիոն կոմիտեն, քննիչի վրա եւ կասկածներ կա, որ նաեւ գործը քննող դատավորի հետ կապված որոշակի վարույթ է նախաձեռնել եւ գործ է քննում, շուտով ես դա կստանամ։ Նույնը լինելու է այստեղ։ Այսինքն այն քննիչները, որոնք կեղծիքներ են արել։ Այն դատավորները, որոնք ասում են, որ Վահագն Աբգարյանը կալանքի տակ է օրինական հիմքերով։ Այն պարագայում, երբ որ շատ իրավաբաններ, որոնք նախկինում չեն եղել ԲԴԽ անդամներ, բայց այս պահին որոշակի պաշտոններ են զբաղեցնում եւ նախկինում քննարկվել է իրանց հետ, ասում են, որ Վահագն Աբգարյանի որոշումը, որ շարունակական կալանքի տակ է, օրինական չի, որովհետեւ անձը առանց դատարանի է կալանավորված։ Այս բոլոր հանգամանքները մեկ առ մեկ կգնա Արդարադատության նախարարություն, համապատասխան հաղորդումներ կտրվի ու որքան էլ որ ուզենք թե չուզենք այս իշխանության հետ առնչվենք, ուզենք թե չուզենք։ Սա անձի իրավունքների մասին է, վարչապետի աշխատակազմին շարունակաբար կրկին կներկայացվի դիմումներ։ Նախկինում էլ ներկայացնում էինք, դրա համար շատ արագ եղավ դատավորի մակագրություն, շատ արագ էր սա տեղի ունենում։ Մենք շարունակենք այս ձևով պայքարել։ Թե չէ ակնկալիքներ այս օրերում, որ նույնիսկ քաղբանտարկյալներ ունենք խոսելու համար, բնականաբար չեմ կարա ունենամ։ Շատ շնորհակալ եմ։